Ինչ է ձեզ համար հայրենիքը? Դա նախ իմ ժողովուրդն է, դա իմ հողն է, այստեղ Հայաստանի հողը, և ես իմ պապերը գալիս են ծնունդով արևմտյան Հայաստանից, և ես նաև դա եմ իմ հայրենիքը համարում, ու հնարավոր էս պահին այդ հողերը մեր տիրապետության տակ չեն կամ մեզ չեն պատկանում, բայց դա է իմ հայրենիքը, սա է իմ հայրենիքը, իմ ժողովուրդն է ամենաառաջին իմ հայրենիքը, որովհետև հայրենիքը առանց ժողովրդի իմաստ չի ունենում։